Այս հատվածը, որ ուզում եմ հիմա կարդալ, շատ անգամ է կարդացվել, ես վերջերս էլ եղբայրները մանրամասն մեկնել են, սակայն մեկ այլ դետալի վրա կուզեմ կանգնել, դրա համար եմ նորից կարդում դա, երկրորդ նամակը Թեսաղոնիկեցիս երկրորդ գլխից 4-րդ համարի վրա է միտքս, բայց կարդամ երեքն էլ հետը, 3-րդ համարից։ Մեկը չխաբե ձեզ ոչ մի կերպով, որովհետև նա, այսինքն Տերը, չի գա, եթե առաջ չգա ապստամբությունը և հայտնվի անօրենության մարդը, կորուստի որդին, այն հակառակորդը, որ գոռոզացած է այն ամենի վրա, որ Աստված կամ Աստծո պաշտոնյա է անվանված, մինչև որ նա Աստծո տաճարի մեջ իբրև Աստված նստի և իր անձը ցույց տա, թե Աստված է։ Աստված առաջնորդելով, Աստծո հոգին առաջնորդելով Պողոս առաքյալին, հայտնում է մարդկությանը այդ անօրեն մարդու, որը հակառակորդն է, ծրագիրը, գործունեությունը և նպատակը, որ նպատակն է եկեղեցին առաջնորդի։ Որպեսզի իր նպատակին հասնի, նա հակառակում է Աստծուն և Աստծուն ծառայողներին, պաշտոն մատուցանողներին։ Եթե հնարավոր լինի, Աստծուն պաշտոն մատուցանողները եկեղեցու առաջնորդներին առաջնորդել իր մտքով, իր օրենքներով, իր գաղափարներով, նույն է թե որ ինքն է առաջնորդելու արդեն եկեղեցին, կնստի տաճարում և կներկայացնի իբրև իրեն Աստված։ Պատկերացնում եք ինչի մասին է խոսքը։ Եվ այս ծրագիրը իրականացնելու համար գոռոզացած է, հակառակում է Աստծո պաշտոնյաներին, որոնք Աստծո մասին են ներկայացնում, Աստծուն են ներկայացնում, նրա կամքը, ով է Աստված, ինչպիսին է նա, նրա ծրագրերն են ներկայացնում։ Գնալով այս հակառակությունը մեծանալու է, թեժանալու է։ Եվ զրպարտություններն են ավելանալու տարբեր կերպերով։ Աստված իմաստություն տա ձեզ, օրհնի ձեզ։ Այս հակառակությունը, փաստորեն, ժողովրդի դեմ է, ժողովրդին կործանելու, եկեղեցի կործանելու, որպեսզի տաճարում նստի ինքը, կառավարի ինքը, անօրենը։ Նպատակը սա է։ Տերը, որ աշխարհ եկավ, ուշադրություն դարձրեք, Տիրոջը մերժեցին։ Ասա որպես օրինակներ, զուգահեռներ տանելով, ուզում եմ այս օրերը տեսնենք, Հովաննես ավետարանում այսպիսի խոսք է ասում, Տերը Հովանեսը գրել է Տիրոջ այդ խոսքը, որ խոսեց Տերը, Հովանեսի ավետարանի 5-րդ գլխի 42-ից 47 համարներն եմ կարդում, բայց ճանաչում եմ ձեզ, որ Աստծո սերը չունեք ձեր անձերում։ Ես իմ հոր անունով եկա և ինձ չեք ընդունում, եթե ուրիշը գա իր անունով, նրան կընդունեք։ Ինչպես կարող եք դուք հավատալ, որ իրարից եք փառք առնում և այն փառքը, որ միայն Աստվածանից է, չեք որոնում։ Մի կարծեք, թե ես հոր մոտ ամբաստանություն կանեմ ձեզանից, կա որ ձեզանից ամբաստանություն է անում Մովսեսը, որի վրա դուք ձեր հույսը դրել եք, որովհետև եթե դուք Մովսեսին հավատայիք, ինձ էլ կհավատայիք, որովհետև նա ինձ համար գրեց։ Բայց եթե նրա գրածներին չեք հավատում, ինչպես իմ խոսքերին կհավատաք։ Ուշադրություն եք դարձնում։ Մովսեսի գրածը բարձրացնում է Տերը, չէ՞։ Նրա այս վերաբերմունքը ցույց է տալիս, որ մարդ պետք է արժեքավորի Աստծո ծառայի այս աշխատանքը, Մովսեսի, կոնկրետ հենց այստեղ այս հատվածում Մովսեսի։ Եթե դուք Մովսեսի գրածներին չեք հավատում, ինչպես կարող եք ինձ հավատալ։ Մովսեսի
օրենքները ինչքան խեղաթյուրել ծռել էին տարիների մեջ, դեռ մինչև Քրիստոս մարմնով գալը, շատ բաներ էին փոփոխել։ Դրա համար Տերն ասում էր, ինչ որ Մովսեսից խոսում են, սովորեցնում են ձեզ պահել, ասում են Մովսեսի աթոռին նստեցին փարիսեցիները, չէ, ինչ որ սովորեցնում են ձեզ պահել, բայց ինչ որ անում են, նրանց պես մի արեք։ Այսինքն ինչ որ Մովսեսի գրվածքից է խոսվում, պահեք։ Բայց այն որ շեղված է, դրանք մի պահեք։ Մովսեսի օրենքի վրա ձեռք էին բարձրացրել։ Մովսեսը սուրբ օրենք էր տվել, իրավունք արդարությունը ճանաչելու գիտություն ողջ աշխարհի համար։ Նաև խոսել էր Քրիստոսի մասին։ Խոսել էր Քրիստոսի մասին և նրա տված օրենքն էր խոսում Քրիստոսի մասին, որ Քրիստոս դինելու է այս օրենքի համեմատ սուրբ, արդար անձնավորություն։ Սակայն, որ Մովսեսի օրենքների վրա ձեռք էին բարձրացրել, խեղաթյուրել, ովքեր որ Մովսեսի գրվածքով էին առաջնորդվում, Հիսուսին ճանաչեցին։ Ովքեր որ Մովսեսի գրվածքով չէին առաջնորդվում, ասում են մեր հայրերի ավանդությունն է խախտում։ Անլվա ձեռքով աշակերտները հաց կերան, շաբաթ օրը բժշկություն արեց։ Այսինքն նրանք փոխել էին։ Օրենքների մեկնաբանություններ էին տվել, որ Աստված չէր տվել։ Փոխել էին, եւ Քրիստոսը ըստ իրենց օրենքների այդ փոփոխման Աստծուց չէր։ Ուշադրություն եք դարձնում։ Հարձակում էր սա։ Տարիներ առաջ արդեն այդ աշխատանքը տանելով նրանք մարդկանց մեջ օտար չափանիշներ բարձրացնելով Աստծո ծառա ճանաչելու այդ լուսաբանումը խեղաթյուրել էին։ Աստծուց պարգևված այդ առաջնորդությունը խեղաթյուրել էին։ Բայց ովքեր որ գրքով էին առաջնորդվում, չէին շփոթվում։ Նայում էին Քրիստոսին, հասկանում, որ սա հենց Աստծուց ուղարկված դու ես Քրիստոսն, Աստծո որդին, որ պիտի աշխարհ գայր։ Նաև այս օրերին Աստծո խոսքը գիտենալով, Աստծո խոսքով առաջնորդվելով, մենք այսօրվա ծառաներ ենք ճանաչում։ Փաստորեն օրենքներ փոխելը Քրիստոսից շեղելու, ժողովրդին շեղելու վրա ազդեց, ճիշտ է։ Նրանք ժողովուրդը շատերը ասեցին, մեր հայրենի ավանդությունն է, ճիշտ են ասում, մեր հայրենի ավանդությունն է խախտում։ Նայում ես մի հասարակ բան է, օրինակ գլխաշոր կապելու հարցը, բայց ասում են, չէ, այդ եկեղեցին ճիշտ է, բաներ կա, ասենց լավ են խոսում, բայց որ գլխաշոր չեն կապում, Աստծուց չեն։ Առաջնորդներն էլ Աստծո ծառաներ չեն։ Ուշադրություն եք դարձնում։ Ճիշտ է, տարբեր հարցեր են, բայց նույն հոգին է։ Կամ օրենքի փոփոխություններ անելով, սխալ մեկնաբանելով կարևոր մարդկանց հետ կապված կարևոր հարցեր, որդեծնության հարցը։ Որդեծնության հարցը, որ կապում են փրկության հետ, որ Սուրբ Գիրքը այդպիսի բան չի ասել, սա էլ է փոփոխություն։ Դրա համար չեն կարողանում հավատալ, որ այս եկեղեցին, որ առաջնորդվում է Աստծո խոսքով, դա Աստծո ծառա ճանաչելու պատճառով է։ Իսկ Աստծո ծառա ճանաչել չեն կարող շատ օտար խմբեր, որ այսօր ուրիշ արանվանություններ ունեն, որովհետև օրենքներ կա իրենց մեջ, որ սուրբ գրային չեն, որոնք այս եկեղեցում չեն պահպանվում։ Դրա պատճառով հենց Աստծո ծառաների էլ մերժում են։ Սակայն փաստացի Աստծուց պարգևված ծառայի գործնեությունը ողջ աշխարհի համար է։ Հենց այսօր Միլազ եղբոր ծառայությունը ողջ աշխարհի համար է, ժողովուրդ ջան, մենակ ձեր համար չի։ Իրականում այդպես է։ Եվ այն վարդապետությունները, ուսուցումները, որ տրված են, ողջ աշխարհի համար է։ Մենք էլ ուշադրություն դարձրեք, եթե վերցնենք այսօրվա տարբեր խմբերի
իբրև իրավունք ճանաչեցնող գաղափարներով առաջնորդվենք, Աստծո մենք էլ չենք ճանաչի։ Կսկսեն, ինչպես մյուսներ են մերժում ծառային, մենք էլ կմերժենք, եթե այդ օտար, այսպես ասած, սուտ օրենքներից մենք էլ առաջնորդվենք։ Երբ որ Տերն ասում էր Մատթեոս ավետարանում 7-րդ գլխում, ուշադրություն դարձրեք, Տեր Հիսուսն ասում էր 15 համարից կկարդամ, մինչև 20-ը, Տեր ասեց, զգուշ կացեք սուտ մարգարեներից, որ գալիս են ձեզ մոտ ոչխարների հանդերձներով, բայց ներսևանց հափշտակող գայլեր են, իրենց պտուղներից նրանց ճանաչեցեք, միթե փշերից խաղող են քաղում, կամ տատասկից թուզ։ Այսպես ամեն բարի ծառ բարի պտուղ է բերում և չար ծառ չար պտուղ է բերում։ Չի կարող բարի ծառը չար պտուղ բերել, ոչ էլ չար ծառը բարի պտուղ բերել։ Ամեն ծառ, որ բարի պտուղ չի բերում, կտրվում է և կրակի մեջ գցվում։ Ուրեմն իրենց պտուղներից ճանաչեցեք նրանց։ Շատ պարզ է, ճիշտ է, շատ պարզ։ Տեսանելի առաջնորդություն, որը կարող ես տեսնել ով է Աստծո մարդ, ով է Աստծո ծառա, բարի պտուղներ ունեցող, բայց տեսանելի է քեզ համար, քանի դեռ դու Աստծո օրենքով ես պտուղները քննում, Աստծո խոսքից չես շեղված։ Բայց եթե օտար չափանիշներով սկսես առաջնորդվել, բարի պտուղը չար կտեսնես։ Հակառակ պատկեր կառաջանա, ոնց որ շատ մարդիկ այսօր քննադատում են մեր եկեղեցու առաջնորդներին, ինչու նրանց կանայք գլխաշոր չեն կապում, ինչու որոշակի հարցեր չեն պահպանում, հարցեր, գաղափարներ, ինչ որ օրենքներ, որ մարդկային են։ Հասկանում եք, փոքր բան է երևում, բայց տեսեք ինչ մեծ ազդեցություն է թողնում։ Մարդիկ մերժում են կարևոր ծառայություն, որ շնորհք պիտի առնեն այսօրվա դժվարություններ ճանաչելու համար։ Այս հատվածը, որ ասում է զգուշ կացեք սուտ մարգարեներից, նրանց պտուղներից ճանաչեցեք, նաև ճիշտ մարգարեներ ճանաչելու համար է խոսում, պտուղներից ճանաչեք։ Չի կարող բարի ծառը չար պտուղ տալ։ Ինչպես Մովսեսի օրենքի վրա էին ձեռք բարձրացրել եւ Քրիստոսին հակառակում էին, Տերն ասեց, դուք չեք կարող ինձ հավատալ, քանի որ Մովսեսի գրածներին չեք հավատում։ Այո, այսօր էլ եթե Աստվածաշնչի խոսքով մենք չառաջնորդվենք, մենք էլ չենք կարող Աստծո ծառա ճանաչել եւ ծառաների աշխատանքով Աստծուն ճանաչել։ Սակայն շատերն ասում են, մենք ենք հենց Աստծո խոսքով առաջնորդվում։ Մենք ենք Աստծո խոսքով առաջնորդվում, բայց հենց օրենքը ծրված օրենքներ, լեփ, լեցուն իրենց ուսմունքների մեջ։ Որ խոսեցի գլխաշորի պահանջը, դա ծուր մեկնություն է, որ ասում է կինը ծածկված աղոտ քանի, շարունակությունում ասում է մազը տրվեցավ ծածկոցի տեղ։ Ինչու եք ավելացնում։ Ասում եք կինը կփրկվի որդեծնությամբ, եթե կենա սիրո, հավատքի մեջ, ճիշտ է, հավատարմության մեջ, այսինքն կա գլխավոր նախադասություն, կա միջանկյալ նախադասություն։ Գլխավոր նախադասությունը սա է. կինը կփրկվի հավատքով։ Միջանկյալ նախադասությունը, եթե նույնիսկ որդեծնության մեջ է։ Որովհետև Ինկտակարանյան օրենքում ասում է սրբության օրեր, 40 օր, 60 օր, իրանք այդ սրբության օրերը, ինչպես անլվա ձեռքով հաց ուտելը, դրա նման փոփոխություն էին արել։ Ասում են, եթե մեկ անլվա ձեռքով հաց է ուտում, ինքը մաքուր չի, մեղավոր մարդ է։ Եթե կինը որդի է ունեցել, դեռ սրբվելու օրերը չի լրացել, ինքը չի փրկվի։ Այստեղ ասում է, կինը կփրկվի հավատքով, եթե նույնիսկ որդի է ունեցել։ Ոչ թե որդեծնություն ունենալով պիտի փրկվի։ Այ, տեսեք, օտար բացատրությունը, օտար ձևով շեղելը տանում է նաև նրան, որ Աստծո ծառա մերժեն։ Եվ զրկվում են մեծ օրհնություններից։
Պարզը չէ խոսում Տերը, պտղից ճանաչեք, ծառը պտղից ճանաչեք։ Այս պարզաբանումը, որ ես խոսեցի, ձեզ ներկայացրեցի, թեկուզ երկու հարց գլխաշոր, որդեցնության, վերջը հիմնականում Միլաս եղբայրն է բացահայտել, նրա միջոցով է բացահայտվել, ճիշտ է։ Այո, սրա համար էլ փառք Աստծուն։ Եվ եթե մենք էլ չընդունենք, էլ հաջորդ բացահայտումը մեզ չեր տրվի։ Չեր տրվի։ Որովհետև տեսեք Մովսեսի դեմ ինչպես հակառակ էին։ Մովսեսը այդ օրերին արդեն իրենց հետ չէր, բայց նրա օրենքները փոխեցին։ Չէին կարող ասել Մովսեսն Աստուծո չի։ Ով կարող համարձակվեր, քարկոծեին։ Բայց օրենքները այնպես խորամանկությամբ էին ծռում, որ մարդիկ չնկատեն, բան է փոխված, լուրջ հարցեր է փոխված։ Ուշադրություն դարձրեք Հովհաննեսի ժամանակ։ Հովհաննես եկավ, փաստացի իրենց աչքի առաջին էր։ Նրանք գիտեին, ճանաչում էին Հովհաննեսը Աստծուց ուղարկված է։ Եվ Մատթեոսի ավետարան 21-րդ գլխում այս պահը կարդամ 23-ից մինչև 27-ը կարդամ։ Սա այն պահն է, որ եկավ Տերը, մտավ տաճար, տաճարը մաքրեց, հետո այդ փողփոխողներից, անասուն ծախողներից, բժշկություններ շատ կատարեց, այդ օրերն էր, այդ պահերն էր, 23-ից կարդամ, երբ որ եկավ տաճարը, նա սովորեցնելիս քահանապետները եւ ժողովրդի ծերերը նրա մոտ եկան եւ ասեցին. Ինչ իշխանությունով ես անում այդ բաները եւ ով տվավ քեզ այդ իշխանությունը։ Հիսուսն էլ պատասխանեց եւ ասեց նրանց. Ես էլ ձեզանից մեկ բան կհարցնեմ։ Եթե այն ինձ ասեք, ես էլ ձեզ կասեմ, թե ինչ իշխանությունով եմ անում այս բաները։ Հովհաննեսի մկրտությունը որտեղից էր։ Երկնքից թե մարդկանցից։ Նրանք իրանց մեջ միտք էին անում եւ ասում. Եթե ասենք երկնքից է, կասե մեզ, ապա ինչու չհավատացիք նրան։ Իսկ եթե ասենք մարդկանցից է, ժողովրդից վախենում ենք, որովհետեւ ամենքը Հովհաննեսին մարգարեի տեղ են ընդունում եւ պատասխանեցին Հիսուսին եւ ասեցին. Չգիտենք։ Նա էլ նրանց ասեց. Ես էլ չեմ ասի ձեզ, թե ինչ իշխանությունով եմ անում այս բաները։ Գիտեին, որ Հովհաննեսը ժողովրդի մեջ հայտնի է որպես Աստծո մարգարե։ Եթե ասենք Հովհաննեսի երկնքից, այսինքն Աստծուց ուղարկված է, ինքն Հովհաննեսն էր ասում, սա է Աստծո որդին։ Ահա Աստծո գառը, դա է Աստծո որդին։ Հարցի պատասխանը հարց տվեցին. Ինչ իշխանությունով ես անում այս տաճարն ես մաքրում, սովորեցնում ժողովրդին։ Հարցի պատասխանը սա էր, տաճարի տերն է, Հովհաննեսը սա ասեց, դա է Աստծո որդին։ Եթե ընդունում էին Հովհաննեսի վկայությունը, պատասխանը ունեին։ Ճիշտ է, շրջեք դարձնում, մերժում ենք Հովհաննեսին, բայց դե վախեցան մերժելը արտահայտեն, չգիտենք, խորամանկ, գիտենալով խորամանկ պատասխան տվեցին, այսինքն իրենք էլ հասկանում են, որ ժողովրդի մեջ իրենց պատասխանով ուզում են չար կասկածներ գցել։ Եթե Հովհաննեսին ընդունվի որպես Աստծո ծառա, պիտի ընդունվի Հիսուսն Աստծո որդին է, տաճարի տերը։ Ահա ինչ իշխանությունով նա արեց դա։ Տրված էր նրան այս իշխանությունը։ Պատկերացնում եք։ Երեսունյերկու համարում այսպես է ասում Տեր Հիսուսը, որովհետև Հովհաննեսը եկավ ձեզ մոտ արդարության ճանապարհով եւ չհավատացիք նրան, բայց մաքսավորները եւ պոռնիկները հավատացին նրան եւ դուք տեսնելով չզղջացիք, հետո չզղջացիք, որ հավատաք նրան։ Գոնե հիմա զղջաք, ասում է, գոնե հիմա այդ քայլը անեք, չարեցիք, ասում է։ Ուրեմն տեսեք, ժողովուրդ ջան,
Աստված ձեզ օրհնի։ Մենք էլ շատ լուրջ փաստեր ունենք, վկայություններ Աստծո մարդկանց ճանաչելու համար եւ ապրած կյանքը, ասենք նիստուկացը, չէ մարդկանց ապրելակերպը, վերաբերմունքը, եթե չզրպարտեն, շարժ չանեն, մեր տեսածով մենք տեսնում ենք մարդիկ, որոնք Աստծո խոսքի համեմատ են ապրում։ Բայց հետարքիր է, որ շատ հեշտ է մարդը փոխվում։ Շատ հեշտ կարելի է մարդուն գցել չար կասկածների մեջ։ Հաջողվում է սատանային իրենից որսված մարդկանց միջոցով մարդկանց հասցեին սուտ բաներ տարածելով, այսպես ասած, կարծիք փոխել, վստահություն կորցնել։ Շատերը դուք ձեր տեսածով կարող եք ձեր մեջ ծառայող եղբայրների մասին վկայել, պատմել, ով են եւ ինչպիսի վարքագիծ ունեն։ Այն որ ասում է Տերը պտղից ճանաչեք։ Բայց երբ որ մարդիկ չար կասկածներ, սուտ լուրեր խոսում են, շատ արագ են մարդիկ ընդունում։ Հետարքիր է, նույնիսկ խոսողները հեռվից նայողներն են այդ ծառաներին, որ մոտիկ չեն, նրանց ապրելակերպից շատ հեռու են, նրանց նիստուկացից հեռու են, ձերպես մոտիկ չեն, որ տեսնեն իրենց հավատարմությունը, որ տեսնեն իրենց գործելակերպը, ասենք, թեկուզ եկեղեցում ծախսվող միջոցները, որ միասնաբար ինչ-որ հավաքում գանձանակ են գցում, ինչերի վրա է ծախսվում, դուք հոած ձեր աչքերով տեսնում եք, ճիշտ է, սակայն զրպարտություններին որքան մարդ գդիմանա, շատերը իրենց տեսածը, իրենց աչքերով տեսածը, իրենց շոշափածը մի կողմ են դնում շատ արագ եւ հեշտությամբ տեղ տալիս սուտ մտքերի։ Այն մարդկանց մտքերին, որ դուք պիտի բացատրեիք, դուք պիտի վկայեիք ձեր տեսածը, պետք է ասում եք նրանք, որ չունեին հիմք, այդ շփումը չունեին ինչպես դուք, այդ հնարավորությունը չունեին, որ տեսնեն մոտիկից մարդկանց նիստուկացը, որ դուք ունեք, նրանք իրենց ստությամբ կարողանում են ազդել շատ հեշտությամբ տեսնողների, փաստեր ունեցողների վրա, շատ հեշտությամբ։ Աստված իմաստություն տա, սա անլուրջ վերաբերմունք կլինի, եթե մենք այս լսելուց հետո սթափ չլինենք, ուշադիր չլինենք։ Ինչպես ասեցի, կարդացինք Թեսաղոնիկեցիս նամակում, որ ապստամբություն պետք է դուրս գա եւ հակառակորդը հատուկ ձևով պիտի աշխատի Աստծուն պաշտոն մատուցանողների դեմ, նաեւ գիտեք, որ սատանան էլ նրան իշխանություն տվավ ազդելու մարդկանց վրա, նրա խոսքը գործունեություն ավելի ազդեցիկ լինի, բայց ասեմ ձեզ, սատանայի գործունեությունն այլ ամեն անհատի հետ է, ամեն անհատի, հարձակում է մտքերով, ավելի շատ մարդկանց մեջ կասկածներ, երկմտություններ կան իր, ասենք, անհատը Հիսուսի հանդեպ հավատի հարցում, վստահության հարցում, կասկած, երկմտություն կամ մարդը ինքը իրեն ճանաչելու որպես հավատացյալ, ես հավատացող եմ, թե չէ, հարձակվում է այս ուղղությամբ, չէ, որ Աստծո դեմ եւ Աստծո պաշտոնյաների դեմ, որ մարդը իրեն անհավատ տեսնի Քրիստոսի հանդեպ, Քրիստոսի մեծությունը լսել է, գիտի, բայց այդ գիտեցածով չառաջնորդվի, ես ճանաչում եմ Քրիստոսին հզոր Աստված, ամենուրեք լինող Աստված, այսպես չճանաչի, հեշտության վախի ու տագնապին տեղ տա, կամ հարձակում է լինում հակառակորդի կողմից ավելի շատ քեզ կարևոր ծառայություն մատուցանողների հասցեին մտքեր տալով, խռովություններ եւ սենց ասած անհաշտություններ արթնացնի։ Մարդիկ, որ կարող են քեզ խնամ քանել,
ավելի շատ այդ մարդկանց հասցեին մտքեր գան։ Ուշադիր եղեք։ Ի վերջո այդ մարդիկ են մեզ օգնելու։ Աստծոծառաներ, որոնք ավելի ինչքան կարևոր գործունեություն են անում, այնքան ավելի շատ նրանց հասցեին հակառակություն պիտի լինի մարդկանց վրա։ Այդ մտքերը ընդունեցիր, գործունելու ես վստահություն Աստծոծառայի հանդեպ, ասում է հակառակում է Աստծո պաշտոնյայի հանդեպ հենց քո մտավոր աշխարհի մեջ, որ դու գործունես վստահություն այդ մարդու հանդեպ։ Կամ ուշադրություն դարձեք այլ կերպ։ Մի հակառակության գործունեություն կա, որ դեռ ամբողջովին չենք կարծես մաքրված։ Ժամանակին շատ տարածված էր այդ գործունեությունը, որի մասին հիմա կխոսեմ եկեղեցում։ Մարդիկ իրենց տեսածը, լսածը կդնեին մի կողմ, մինչև մի հատ երազ չտենային, այդ պատգամը, այդ միտքը, խոսքը չէին ընդունի։ Մարդու տեսնում ես պտուղները, Տեր ասեց, պտուղից ճանաչեք։ Ուրիշ բան, եթե դու չունես մի փաստ, տեսանելի չէ մարդու գործունեություն ընթացքը խնդրում ես Աստված քեզ առաջնորդի, ուրիշ բան, բայց որ դու ունես այդ պտուղները։ Պարզ է քեզ համար ով է արդարության պտուղներ տալիս, ով անիրավ։ Մի հատ էլ սպասում ես երազ տեսնես նոր համոզվես։ Այսինքն մարդը կարող է քեզ համար հաց տա, խնամ քանի, ժամանակ տրամադրի ու մեկ էլ աղոթես։ Տեր Աստված, տեսնես ես Աստծուցա թե չէ։ Ու տեսնում ես իր առաջնորդությունը սուրբ գրային, ուսմունքը սուրբ գրային, չարի առաջ դուր եք բացում այդ դեպքում։ Հակառակորդն էլ օգտվում է նման բաներից, որ կասկած գցող երազներով, մտքերով ազդի մարդու վրա։ Տերը ձեզ օրհնի, ժողովուրդ ջան։ Հակառակություն Աստծոծառաների դեմ, որ չարը անում է, նպատակն է մեզ հավատքից եղի, մեզ սուրբ գրային առաջնորդությունից եղի, որպեսի նստի կամ անհատի կյանքում, որպեսի ինքը առաջնորդ նստի, եթե տեղ է տալիս չարին, կամ եկեղեցում առաջնորդ նստի, եթե եկեղեցու առաջնորդը տեղ կտա չարին։ Ու փառք Աստծո, մենք տեսնում ենք, որ եկեղեցում սուրբ գրային առաջնորդությունը ամենավառ վկայությունը Աստծո ճանաչելու խոսքն է, մատուցած խոսքը, ուսմունքը։ Ուշադրություն եք դարձնում ամենավառ վկայությունը, կարևոր սա վկայություն է, Աստված օրհնի ձեզ։ Թող Տերը մեզ պահապան լինի, որ չարին տեղ չտանք, ուշադիր լինենք, մենք մեր քննություններին ուշադիր լինենք, մեզ էլ նայենք ուշադրությամբ, հակառակորդի մտքերին տեղ չտանք։ Խոնարհվենք Աստծո առաջին, խնդրենք Աստծուց օրհնություն մեզ համար։ Շնորհակալություն Տիրոջը տանք, որ օրհնել է, իրոք սուրբ գրային առաջնորդություն է եկեղեցում, Աստված իր ծառաներն է դրել, նաև սատանայի խորամանկություններից չազդվենք, ոչ էլ աշխարհի ազդեցություններից։ Տիրոջ առաջնորդություն լինի եկեղեցում ամեն անհատիս կյանքում։ Տերը օրհնի ձեզ, աղոթենք։